Բարև ձեզ, Մեդմեդիայի տաղավարում հյուրընկալել ենք փաստաբան Սուսաննա Սարգսյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Տիկին Սարգսյան, վերջերս առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը նոր հրաման ստորագրեց, այսպես ասած, ընդունվեց որոշում, ըստ որի հոկտեմբերի 1-ից բոլոր գրանցված աշխատողները պետք է կամ պատվաստվեն, կամ ներկայացնեն ՊՇՌ հետազոտության բացասական պատասխանը իրենց ֆինանսական միջոցների հաշվին։ Եվ հիշում ենք, չէ՞, որ նախարարը ասում էր, պատվաստումները միայն կամավոր են լինելու, բայց ինչպես տեսնում ենք, ժամանակը ցույց է տալիս, կամավոր պարտադիր սկզբունքի ենք գնում։ Կոպիտ ասած ներողություն արտահայտությանս համար, բայց գրանցված աշխատակիցներին պատին են դեմ տալիս, այսպես ասած։ Որքանով է օրինաչափ որոշումը։ Նախ հոկտեմբերի 1-ից պատվաստվելուն, հա, ինչ վերաբերվում է, նախարարը ճիշտ է կառավարության նիստին էլ պատասխանելով վարչապետի հաշվին, արդյոք հոկտեմբերի 1-ից պետք է ներկայանան թեստով կամ պատվաստման այդ սերտիֆիկատով, գոնե մեկ անգամ պատվաստված լինելու սերտիֆիկատով, նախարարը նշեց, որ այո, պետք է ներկայանան։ Հետագայում արդարադատության նախարարության, ինչքան հիշում եմ, մամուլի խոսնակը, հա, հերքեց, որ ոչ հոկտեմբերի, այսինքն իրավաբանների կողմից բարձրացրած աղմուկի և մեկնաբանությունների, օրենքի մեկնաբանություններից հետո հերքեցին հոկտեմբերի 1-ից պատվաստված կամ թեստավորված լինելու լուրը և ասացին ոչ, մինչև հոկտեմբերի 14-ը։ Տարբերություն 1-ին թե 15-ին։ Ասեմ, ինչ տարբերություն, սա օրինականության հետ կապ չունի, ուղղակի սա իրենց հերթական, այսպես կոպիտ եմ ասելու, տգիտության արդյունքներ, որովհետև եթե նշում է հրամանի մեջ, որ ամսվա ամսեկան, հա, երկու շաբաթը մեկ, այսինքն ամսեկան երկու անգամ պետք է կամ թեստ հանձնեն, կամ երկու անգամ ամսեկան պետք է ներկայացնեն թեստի պատասխանները, կամ լինեն պատվաստված, լինում էր ամսեկան 3 անգամ, իսկ նախարարի հրամանը օրինական ուժի մեջ էր մտնում հոկտեմբերի 1-ից, այսինքն այդ 14 օրյա ժամկետը հոսում էր հոկտեմբերի 1-ից, և աշխատակիցները ըստ հրամանի կարող են ներկայացնել մինչև հոկտեմբերի 14-ը, և ստացվեց այնպես, որ այստեղ նույնպես աշխատակիցների իրավունքները դարձյալ պետական մակարդակով խախտվեցին, և մարդիկ գնացին մինչև հոկտեմբերի 1-ին արդեն պատրաստ թեստավորման պատասխաններ կամ պատվաստման սերտիֆիկատներ ունենալու համար, պատվաստվեցին, պարզվեց, որ դա պետք չի, և ստացվեց, որ հոկտեմբեր ամսվա համար, ով որ պետք է թեստավորվի, հրաժարվում է պատվաստումից, 3 անգամ է թեստ հանձնելու։ Այսինքն սա ֆինանսական ազդեցություններ, ուղղակի ազդեցություններ աշխատակցի ֆինանսական վիճակի վրա, որի իրավունքը չունեն։ Այսպես թե այնպես, եթե սա պարտադիր բնույթ է կրում, արդեն պետությունը պետք է իր վրա վերցներ թեստավորման անվճար լինելու, անվճար մատուցելու այդ ծառայությունը։ Բայց այդ դեպքում մարդիկ չէին պատվաստվի, չէ, եթե ֆինանսական բեռը իրենք չկրեն։ Շատ ճիշտ եք նկատում, չէին պատվաստվի, այլ թեստեր կհանձնեն, կթեստավորվեին, և այստեղ եւ ուրիշ միտում եմ տեսնում, որ անձին ձեր ասած պատին դեմ տալու միջոցով պարտադիր պատվաստեն։ Ես այլ քողարկված միտումներ եմ տեսնում այստեղ, տեսեք, անձի առողջությանը հասցված վնասի համար պետությունը պարտականություն է կրում հատուցել առողջությանը պատճառված վնասի համար, բայց այստեղ մեր բնակչությանը մատուցում են և պարտադրում են պատվաստվել մի պատվաստանյութով, որը սերտիֆիկացված չէ, համապատասխան նախակլինիկական և կլինիկական փորձարկումներ անցած չէ, և ըստ էության այստեղ առաջին հերթին խախտվում է անձի սահմանադրական իրավունքը իր կամքով, այսինքն անձին չի բացատրվում, որ ինքը ենթարկվում փորձարկման, ասում էր անցած են, չէ՞, կլինիկական փորձարկման փուլը ամբողջ աշխարհի մասշտաբով, նախարարը ասում է, բայց ինքը բացի ասելուց, բացի իր դատարկ խոսքերից, թող ներկայացնի այդ փորձարկումների պատասխանները, և որ հավաստի աղբյուրներից ստացված տեղեկություն, որ այդ պատվաստանյութերը առողջությանը վնաս չեն հասցնում, և հենց այդ նույն նախարարն է հայտարարում, որ այո, արհեստական վարակվում է անձը կորոնավիրուսով, թագավարակով, և այդ վարակված անձին անմիջապես ուղարկում են աշխատանքի։ Ստացվում է այստեղ, մենք արդեն առնչություն ենք ունենում քրեական օրենսգրքի հենց այս կառավարության կողմից լրացում կատարված հոդվացի հետ, 124.1 հոդվացի հետ, որով սահմանվել է ուղղակիորեն նոր կորոնավիրուսային վարակով վարակելը, որը իր հետևից բերում է պատասխանատվություն։ Այսինքն մարդիկ քաջատեղյակ լինելով և պետությունը քաջատեղյակ լինելով, որ անձը արդեն վարակված է, կոնկրետ անձանց տվյալները ունենալով, այդ անձանց ուղարկում է աշխատանքի կամ գործատուն թույլ է տալիս, որ այդ վարակված անձը գա աշխատանքի առանց 14 օր մեկ ուսանալու, առանց այդ ինկուբացիոն շրջանը հաղթահարելու, գալիս են և սկսում են վարակել
իրենց շրջապատող անձանց։ Այո, նույնիսկ դպրոցներում, մանկապարտեզներում ուսուցիչները, դաստիարակչուհիները պատվաստվում են ու անմիջապես գնում են աշխատանքի։ Անմիջապես գնում են աշխատանքի, շատ ուսուցիչներ հրաժարվել են վարակվելուց, տեստերն են, տեստի պատասխաններն են ներկայացնում եւ այստեղ անհամաչափ ուժ է կիրառվում, գործադրվում, վարչական ռեսուրս է գործադրվում մեր հասարակության եւ մասնավորապես աշխատող սեկտորի նկատմամբ։ Ինչ միջոցով, որ սա ուղակի տանում է պարտադիր պատվաստման։ Բառախաղի միջոցով անձանց, հատկապես այն անձանց, ովքեր, այսպես ասած, օրենքների մեկնաբանությունից չեն կարող մեկնաբանել օրենքները եւ շատ դեպքերում նաեւ բացատրելուց հետո չեն կարողանում հասկանալ եւ որպես իրենց գլուխը չծանրաբեռնեն, ուղակի գնում են պատվաստումների։ Այսինքն անձը հարկադրաբար չգիտակցված գնում է դառնում է փորձարկման ենթակա անձ։ Եվ ինքը չի գիտակցում եւ իրեն որևէ մեկը չի բարձրացնում, որ հարգելիս դու ունես իրավունքներ, քանի որ դու ենթարկվում ես փորձարկման, դու ունես նաեւ իրավունքներ հատուցում ստանալու, դու պետք է փաստաթուղթ ստորագրես, որ կամավոր ես, գիտակցված ես եկել, եւ շատ դեպքերում ինձ տեղեկություններ են հասել, որ այո, այդ փաստաթուղթերը տալիս են, հա, համապատասխան նմուշի փաստաթուղթ են տրամադրում ստորագրելու, որ անձը կամավոր է պատվաստում ստանում։ Եվ որ հարցնում ենք ինչ է ստորագրել, ասում են, թե թուղթեր տվեցին, ստորագրեցինք։ Այսինքն պետությունը ըստ էության իր վրա դրված պարտականությունը դնում է, փոխանցում է արհեստականորեն գործատուների վրա, իսկ գործատուներին վաղ մյուս օր, երբ որ աշխատակիցները արդեն հասկացան այս ամեն ինչի հետևանքները, այս բոլորի ֆինանսական եւ պատասխանատվության հետևանքները կրելու են անձամբ գործատուները։ Նախարարի հրամանով գործատուների վրա ըստ էության դրված է մեկ պարտականություն՝ մատյանների վարումը, տեղեկությունների փոխանցումը։ Այստեղ մեկ այլ խնդրի իրավակարգավորման հետ գործ ունենք՝ անձի տվյալների փոխանցումը։ Այստեղ նաև սահմանված նմուշի ձևաթուղթ կա, որ անձը պետք է տա իր համաձայնությունը, որպեսզի իր բժշկական գաղտնիքը կամ անձնական տվյալները փոխանցվեն երրորդ անձին, որի որն է հանդիսանում պետության կողմից սահմանված այդ հսկող մարմինը, գերատեսչությունը, որը պետք է հսկողություն սահմանի նաև պատվաստումների կամ թեստավորումների պատասխանները ներկայացվելու վրա։ Ինչ է ստացվում, նաև շատ դեպքերում գործատուները իրենց աշխատակիցներին տալիս են ստորագրելու այդ փաստաթուղթը, եւ դարձյալ աշխատակիցը չի հասկանում, որ սա ինքը իր ձեռքով բացում է ճանապարհ, որպեսի վաղը միշտ գերատեսչական մարմինը իր նկատմամբ կիրառի վարչական տուգանքն է։ Ինչ է ստացվում, պետությունը բոլոր առումներով եւ տարբեր տեսանկյուններից խախտում է անձի իրավունքները։ Նախարարի, եթե չեմ սխալվում, փոխնախարարը իր հայտարարություններից մեկում նշել էր, նաև Ավանեսյանը նման ձևակերպ ընդունել տվեց իրեն, որ նախարարի հրամանը բխում է բարձրագույն իրավական ուժ ունեցող օրենքներից։ Ես մեծ հաճույքով Ավանեսյանին կամ իր փոխնախարարին կհրավիրեմ բանավեճի եւ թող ինձ ուղիղ եթերով կամ չգիտեմ մամուլի ներկայացուցիչների ներկայությամբ ցույց տա, թե որ այդ որ բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող օրենքից է բխում իր հրամանը։ Այո, օրենքներում նշվում է եւ աշխատանքային օրենսդրությունում եւ բնակչության սանիտարի համաճարակային անվտանգության ապահովման մասին օրենքում ուղղակիորեն նշում է, որ միջ գերատեսչական մարմինների որոշումները եւ մնացած արձակած հրամանները, ակտերը պետք է բխեն նույն օրենքներից եւ աշխատանքային եւ սահմանադրության եւ նշված օրենքից, սակայն մենք նշված օրենքները եւ որ ուսումնասիրում ենք, նախարարի ասած հրամանը բխում է բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող օրենքներից, մենք որևէ այդ օրենքներից բխող հրաման չենք տեսնում։ Միֆ է իր ասածը, հա, կարելի է։ Իհարկե միֆ է, ես պատահական չեմ ասում, ամեն անգամ, երբ որ նախարարը, փոխնախարարը կամ իրենց մամուլի պատասխանատուները ինչ որ մի հատ այսպես ամպագորգոր հայտարարություն են անում, ես ստիպված եմ նորից անցնել այդ օրենքների վրա, մտածելը, որ կարող է մի անմեղսունակ փոփոխություն արվել օրենքների մեջ, բայց տեսնում եմ, ոչ, ինչքան էլ ուզում են, քանի որ օրենքները նաև հաստատվում են նախագահի կողմից, համանդրականության հարց կարող է քննարկվել, այո, օրենքներին այդ անմեղսունակության կարգավիճակում փոփոխություններ չեն կատարում, սակայն փորձում են ցույց տալ, որ հրամանները բխում է օրենքներից, իր հրամանը ոչ մի օրենքից էլ չի բխում։ Եթե բխում է, ես նորից եմ կրկնում, թող նախարարը հղում անի, որ օրենքի, որ նորմի, որ կետից է բխում իր հրամանը։ Իմ կողմից նշված օրենքում
Ուղակի մատնանշումներ կան, թե որ դեպքերն են կամ ինչ հսկողություն է իրականացվում աշխատակիցների, գործատուների, գերատեսչությունների կողմից, եւ այդ հսկողության համար սահմանվող իրավունքները, պարտականությունները։ Անձի իրավունքները, երբ որ խախտվում են, այսինքն եւ գործատուները, հիմնարար ձեռնարկությունները, անհատձեռնարկատարերը, ֆիզիկական անձին կարող են մասնակցել, իրավունք ունեն մասնակցելու այդ որոշումների մշակմանը։ Թող ցույց տան երբևէ որ կազմակերպությունը, որ անհատձեռները ցե սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության ղեկավարությունը կամ որևէ պատասխանատու անձ, ով է մասնակցել այդ հրամանների կամ միանձնյա որոշում է կայացվել հաշվիչանելով ոչ մեկի կարծիքը մասնագետներին արհամարելով։ Այս որոշումներում բացարձակ մասնագիտական որևէ մոտեցում չկա, ոչ իրավաբանական, ոչ բժշկական, այսինքն առողջապահության ոլորտին վերաբերող։ Բոլորս ականատես ենք լինում, թե ինչպես է եւ Հայաստանում մեր բժիշկները եւ ամբողջ աշխարհում առողջապահության ոլորտի ներկայացուցիչները ըմբոստանում եւ դեմ կանգնում այս պատվաստումներին, որովհետեւ ամբողջ աշխարհում տեղի է ունենում կլինիկական փորձարկում անձանց վրա եւ լայնամասշտաբ։ Սրա հետևանքները շատ աղետալի են, մենք չենք զգում այսօր։ Շատերից լսում եմ, որ ասում են, ես պատվաստվել եմ եւ իմ հետ ամեն ինչ նորմալ է, շատ բարի։ Ես 3 քննչական կոմիտեի քննիչներից մեկին կատակով ասեցի, հետ հաշվարկը գնաց ժամպահի, դե իհարկե պատվաստվել էր, կատակով ասեցի, բայց սա դարը իրականություն է, այնքան էլ կատակ չէ, որովհետև եթե մարդը ունի որոշակի դիմադրողականություն եւ իմունիտետ, հնարավոր է, որ այդ պահին իր վրա ինքը փոփոխություն չստանա։ Դուք հասանելի ստացել եք, որ քաղաքացիները վատան անպատվաստումներից հետո, սակայն որոնք չեն բարձրաձայնվում, իհարկե ստանում ենք, մենք բազմաթիվ ահազանգեր ենք ստանում, այդ թվում պետական կառույցներից, մասնավոր սեկտորից, տարբեր կառույցներից ենք ստանում, եւ այնպես չէ, որ պետական կառույցներում անուններ չեմ նշելու, քանի որ այդ աշխատակիցները ուղղակի այսպես կընկնան հարվածի տակ։ Գերատեսչությունները միգուցե։ Գերատեսչությունները, տեսեք, քաղավիացիայից ստանում ենք, նախարարություններից ստանում ենք, դպրոցներից, մանկապարտեզներից ստանում, բոյկոտելու, բնականաբար համաձայնվելու, բնականաբար, տեսեք, գործատուների վրա պարտականություն է դրած, օրենքով է պարտականություն դրած սանիտարահամաճարակային կանոնները պահպանել, որի մեջ բացառություն է կազմում իմունականխարգելման, այսինքն պատվաստումը։ Օրենքով, այո, եթե անձը ունի որոշակի ախտանիշներ եւ հրաժարվում է բուժումից, այո, օրենքով կարող ես անձին հարկադրել, որպեսզի ինքնա մեկուսանա, եթե չի ինքնա մեկուսանում, մեկուսացնել, հետազոտություններ բժշկական անցկացնել, բայց պատվաստումը բացառապես անձի ցանկությունն է։ Դա անձի պատասխանատվությունն է իր առողջության եւ իր կյանքի նկատմամբ։ Այսինքն պետությունը որևէ կերպ, որևէ օրենքով անձին չի կարող պարտադրել կամ տանել այնպիսի, ստեղծել այնպիսի պայմաններ, որպեսի քաղաքացին կլինի դա աշխատող, կլինի գործատու, որ հարկադրված գնա պատվաստման։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ չենք պարտադրում, կարող են ՊՇՌ-ը թեստի բացասական արդյունքը ներկայացնել։ Ինչ է սա, եթե ոչ պարտադրանք եւ մեկ այլ բողոքներ, այսինքն մտահոգությունների մասին ենք տեղեկացել, որ այլևս մասշտաբային բնույթ է կրում թեստի համար կտրոններ չտրամադրելը, վճարման կտրոնները։ Ես չգիտեմ, կհիշենք բոլորս էլ երևի թե, որ վարչապետը բնակչությանը հորդորում էր, որ կտրոններ պահանջեք։ Անցինք պահանջում են, սակայն թեստավորում անցկացնող կազմակերպությունը կտրոնը չի հանձնում։ Սա ուրիշ հետևանք կարող է առաջացնել եւ կարծում եմ, որ հենց այդ նպատակն է կրում, որպեսի հետագայում անձինք գործատուներից եւ որ օրենքը կճանաչվի, հրամանը կճանաչվի հակասահմանադրական, գործողությունները հակաօրինական, օրենքին հակասող եւ անձի իրավունքները խախտող, այստեղ հատուցման խնդիրներ են առաջանում։ Եվ այսինքն ապացույց, իրեղեն ապացույց չի լինի։ Այո, իրեղեն ապացույց չի լինի, որ անձը թեստավորել է, կմնա զուտ թեստի պատասխանը եւ այստեղ կարծում եմ, թե երկու կողմից կարող ենք նայել, որ կան կլինիկաներ, որոնք ցանկանում են բնակչության բեռը թեթևացնել եւ էժանացնում են թեստերի թեստավորման գները, եւ կա մեկ այլ վարկած, որ ուղակի սա գների տատանման մեջ, թե որտեղ է թեստ հանձնել եւ ինչ գնով է հանձնել, այստեղ հատուցման խնդիրների մեջ հատուցում կլինի, բայց ինչ չափով հիմնավորված եւ արդարացված կլինի, թե ոչ, սա արդեն հարցի մյուս կողմն է։
Միգուցե դժվար process-ը լինի ապացուցել, որ թեստավորվել ես, հետո փոխհատուցում լինի, որքանով է իրատեսական, որ փոխհատուցում կլինի։ Տեսեք, կարող ես հիմնավորել, որ դու թեստավորել ես, քանի որ թեստի պատասխանը անձամբ քեզ արձերն հանձնում են, եւ դու կարող ես դրա պատճեն ունենալ, լուսանկարել, նոր տրամադրել, ի վերջո դա տրամադրում ես գործատուին, որը մատյանում գրանցում է, որ դու մատյան պետք է բարի, եւ այդ կարգը սահմանված է, որ մատյանում պետք է գրանցվի։ Որքանով սրա օրինականությունը կպահպանվի եւ գրացման ընթացակարգերը կպահպանվեն, սա հարցի մյուս կողմն է։ Խնդիրը հետեւյալում է, ես չնայած ինձ դիմողներին հորդորում եմ պարտադիր պահանջել եւ ստանալ կտրոնը, այլապես գնալ մեկ այլ կլինիկայում թեստավորվել, բայց ամեն դեպքում խնդիրը առկա է, լայնամասշտաբ է, 1-2 անձի մոտ չի պատահում, սա էլ է մտահոգություն։ Ընդհանուր նախարարի հրամանը մտահոգություն առաջացնող է, ճիշտ է։ Մեր իրավաբանների խումբ ունենք, որ դիմել են վարչական դատարան, ընդդիմադիր պատգամավորներ ունենք, որ իրենց նշելով դիմել են սահմանադրական դատարան։ Ես այստեղ մեկ այլ մտավախություն ունեմ, քանի որ մենք նախկինում հանդիպել ենք մի շարք դեպքերի, երբ որ ուղակի բողոքարկում են, դատարանը մերժում է եւ մենք ծանոթ չենք, թե ինչ հայցադիմում կամ ինչ բողոք դիմում է ներկայացվել դատարան եւ սահմանադրական դատարան, եւ այստեղ շատ էական է, որպեսի հրապարակվի, ասենք, տեսեք, բոլորն էլ կարող են դիմել վարչական դատարան, առավել եւս, որ բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման մասին օրենքով անձի իրավունքները խախտված են, կարող է դիմել վարչական դատարան եւ վիճարկել այն որոշումը, հրամանը, վարչական ակտը, որը անմիջապես խախտել է իր իրավունքները եւ չի ապահովել իր իրավունքները, որը իր համար առաջացրել է պարտականություններ, եւ այստեղ ցանկացած անձ իրավունք ունի ծանոթանալու, թե ինչ հայցադիմում է ներկայացվել, քանի որ դա վերաբերում է, այդ հայցադիմումը վերաբերվում է հասարակության լայն շրջանակներին, տեսնենք, թե արդյոք ճիշտ է պահպանված է այն նորմերը, բուն էությամբ է բողոքարկում է իրականացված, որպեսի չլինի, թե վաղը մենք ունենանք այնպիսի դատական ակտ, որը հետագայում խոչընդոտ կհանդիսանա այլ հայցադիմումներ, դիմումներ ներկայացնելու, այսինքն մեր մտահոգությունը նրանում է, որ չլինի մի դատական ակտ, որը կլինի բարիեր, հա, սահմանափակող դատական ակտ մյուս անձանց իրավունքների պաշտպանության համար։ Սա էլ այս խնդիրներ ունենք, ես չնայած իմ դիմողներին հորդորում եմ, ասում եմ, նշում եմ, որ մենք կարող ենք հենց այսօր բանից բողոքարկել հրամանը վարչական դատարանում, սահմանադրական դատարանում դատական փուլեր անցնելուց հետո, եւ հիմա էլ եմ ասում, եթե կլինեն անձինք, որ հանձն կառնեն իրենց անունից հայցեր ներկայացնելով, չնայած մենք էլ մեր անունից պետք է ներկայացնենք, մենք պատրաստ ենք բոլորին օգնելու։ Այս հակասահմանադրական օրենքներից չբխող հրամանը կյանքի կոչվելու, գործողության մեջ դրվելու իրավունք չունի։ Ես հրապարակում էի արել մի քանի օր առաջ, որ գործատուները չեն կարող կիրառել, գործատուների կողմից կիրառելի չի նախարարի հրամանը, նախարարի հրամանը ուղիղ հակասության մեջ է ոչ միայն սահմանադրության, այլև աշխատանքային օրենսգրքի հետ։ Ինչ անեն գործատուները եւ ինչպես վարվեն, խոսքը գրանցված աշխատողների մասին է, չէ՞, եւ ինչպես վարվեն աշխատակիցները։ Տեսեք, ես նշել եմ, որ եւ օրենքից է դա բխում, որ աշխատակիցները կարող են գործատուներից պահանջել, տրամադրել այնպիսի երաշխիքներ կամ այնպիսի փաստաթղթեր, որոնք ուղղակիորեն հավաստում են, որ պատվաստումը իրենց առողջությանը վնաս չի հասցնելու։ Պահանջեն եւ ակնկալեն այնպիսի սերտիֆիկատ, որը կհավաստի, որ պատվաստանյութերը սերտիֆիկացված են, այսինքն անցել են բոլոր փորձարկումները։ Գործատուներից պահանջեն իրենց իրավունքների սահմանափակման վերաբերյալ իրավական այն դրույթներին հասցեագրված այն դրույթներով գրություններ, որոնք ուղղակի ցույց կտան, որ գործատուն իրավունք ունի թեստավորման, թեստի բացակայության կամ պատվաստման սերտիֆիկատի բացակայության առկայության պայմաններում իրենց թույլ չտալ աշխատանքի անցնել, այսինքն կատարել իրենց աշխատանքային պարտականությունները։ Ամենաառաջին քայլը, երբ որ աշխատակիցը կներկայանա աշխատանքի եւ գործատուն թույլ չի տա իր աշխատանքային պարտականությունները իրականացնել, ուղղակի գրություն ուղարկել գործատուին նշելով, որ ինքը ներկայացել է աշխատանքի, սակայն գործատուն չի թույլատրել անցնել իր աշխատանքային պարտականությունների կատարմանը։ Ինչի՞ սա կարևոր։
ինչի համար է սա առաջնահերթ եւ կարեւոր։ Քանի որ տեղեկություններ ստացվեցին, որ հատկապես պետական ապարատում որոշել են, որ աշխատակիցներին թույլ չեն տալու անցնել աշխատանքի, ովքեր կմբոստանան, հետագայում ժամկետը անհարգելի բացակայությունների ժամանակացույցը լրանալուց հետո աշխատանքից ազատելու են անհարգելի պատճառներով աշխատանքից չներկայանալու համար պատրվակով, եւ այս պատրվակից խուսափելու համար եւ գործատուների ճանապարհը այդ ուղությամբ գնալու ճանապարհը փակելու համար պարտադիր են նմանատիպ գրություններ հասցեագրել աշխատողը իր ղեկավարին, իր ղեկավարին, գործատուին, այո։ Գործատուները կարող են, էլի հրապարակումով նշել էի, որ առողջապահության նախարարից պահանջ են միջգերատեսչական մարմիններից հսկողություն իրականացնող, պահանջ են այն իրավական կարգավորումները, որոնք որոնցով առաջնորդվելով իրենք կարող են իրենց աշխատակիցներին թույլ չտալ թեստավորման պատասխան չունենալու կամ պատվաստման սերտիֆիկատ չունենալու պատրվակով չներկայանալ աշխատանքի, չանցնել աշխատանքի կամ խոչընդոտել աշխատանքային պարտականություններ կատարելուն։ Եվ ես գործատուների համար հատուկ մանրամասն օրենքի հղումներով ներկայացրել էի ծավալուն հրապարակում, որով իրենք կարող են առաջնորդվել եւ պաշտպանել իրենց աշխատակիցների եւ իրենց շահերը։ Այս Facebook-յան էջում բավականին ակտիվ եք եւ կարող են հետեւել բավականին շատ տեղեկատվություն։ Ես հատուկ եմ օրենքների հղումներին, հղումները ներկայացնելով, նման ճիշտ է ծավալուն է լինում մարդկանց շատերի համար կարդալը, ծավալու նյութեր կարդալը դժվար զլանում են, բայց ամեն դեպքում դա իրենց իրավունքներն ու պարտականություններն են, եւ յուրաքանչյուր գործատուի վրա օրենքով սահմանված կարգով դրված է պարտականություն իր աշխատակցի առողջության ապահովման համար, այսինքն այն միջավայրում, որտեղ գտնվում է աշխատակիցը, արդեն գործատուի պատասխանատվությունն է նրա առողջության բարենպաստ պայմաններն ապահովելը, իսկ պատվաստված աշխատակցին չպատվաստված, չվարակված աշխատակիցների հետ աշխատանքի թույլ տալը, դա արդեն առողջ աշխատակցի իրավունքի խախտում է, եւ այո, կարող է առաջացնել քրեական օրենսգրքով նախատեսված պատասխանատվություն, եւ բոլորը սկսած նախարարից, վերջացրած այն աշխատակցից, ով որ ներկայանում է պատվաստված վարակված վիճակում եւ իրեն զգում է ինչպես ազատ քաղաքացի եւ ինչ ուզում անում է, այդ թվում շփում է մեզ հետ, մեր երեխաների հետ, կարծում եմ, որ նա ենթակա է պատասխանատվության քրեական օրենսգրքով սահմանված կարգով, ինչի վերաբերյալ մենք ներկայացրել ենք հաղորդում, ես համոզված եմ, որ դա տախազությունը այս հաղորդումներին մատների արանքով է նայելու, բայց ամեն դեպքում, եթե օբյեկտիվ վերլուծենք, սա ես չեմ ասում որպես քաղաքացի, որ իմ շահերից է բխում, այլ իրականում սա բխում է օրենքի եւ օբյեկտիվ մեկնաբանության տեսանկյունից, բոլորը պետք է պատասխանատվություն կրեն, եւ չի կարելի ասել, դե զայլա չկա, խի գլուխս դնեմ ցավի տակ, դե հիմա մի հատ պատվաստումա կանենք, թող գնա, կամ աշխատակիցներին աշխատանքից պայմանագիրը կլուծ արեն ապօրինի, հա, չգրանցված աշխատակիցներ կպան։ Այդպես էլ անում են, հասկանում եք, սա առաջացնում է պարբերական իրավունքների խախտումներ, աշխատակցի ստաժը չի գնում, ինչի պետք է աշխատակիցը իր օրինական շահերը չկարենա ներկայացնի, հետագայում պայմանագիր չունենալու համար այլ աշխատանքային հարաբերությունների արգելքի կամ խոչընդոտի կամ իրավախախտման հետ են առնչվելու, եւ այսպես ստացվում է, որ պետությունը կառավարության մակարդակով խախտելով բոլորի իրավունքները, բոլորին դրդում է անօրինական գործողություններ կատարելուն, ձևավորվում արհեստականորեն։ Նախ անձանց լարվածությունը միմյանց հանդեպ, գործատուն լարվում է աշխատակիցների հետ, աշխատակիցները գործատուի հանդեպ, գործատուն արդեն միջգերատեսչական մարմինների հետ, եւ այս քաոսային շարժումը, քաոսային վիճակը լավ բանի չի բերելու։ Ես ասում եմ, նորից չեմ ձելանա, կկրկնեմ, սա բերելու է մի շարք հազարավոր դատական հայցերի, կլինեն մարդիկ, որոնք մատերի արանքով չեն նա իրենց իրավունքներին, եւ այո, կդիմեն դատարաններ, առաջին հերթին պետությունը իր վրայից գցելու է պատասխանատվությունը գործատուի վրա, որովհետև անմիջական պարտադրողը լինելու է գործատուն։ Այդ թե դրա հետևանքով գործատուի վնասները ովքեր են հատուցելու, բնականաբար ոչ ոք, եւ այսօր էլ ականատեսանք լինում, որ պատվաստման հետևանքների, բացասական հետևանքների մասին մարդիկ բարձրաձայնում են, իսկ նախարարը մեծահոգաբար հերքում է, որ դա պատվաստումից չէ, այլ հիվանդություններից, բայց եթե պատվաստումը կարող է ակտիվացնել անձի մոտ որոշակի հիվանդությունների սրացում կամ քնած չերևացող հիվանդություններ ակտիվացնել, որը կառաջացնի կբերի անձի առողջության այլ կերպ վատթարացման, որևէ մեկը ստուգում չի անցնում։
Որևէ մեկը չի ասել, որ պատվաստվելուց առաջ անձը պետք է ստուգվի։ Այնտեղ հակացուցումներ, խիստ հակացուցումներ մտցրեցին, այդ կարգը շրջանակը սահմանափակեցին, հակացուցումներ ունեցողների համար սահմանեցին, որ կարող է թեստավորվել, պատվաստում չանցնել ժամանակավորապես, խիստ հակացուցումների համար ոչ թեստավորում է պահանջվում, ոչ էլ պատվաստում։ Այս տարաբնույթ մեկնաբանությունները, այս տրամաբանությունից չբխող մեկնաբանությունները, այն անձանց շրջանակը, ովքեր հրապարակվեց շրջանակը անձանց, ովքեր ազատված են պատվաստումներից, թե ինչի համար են պատվաստում, եթե պատվաստումը այդքան կենարար նյութ էր, որ պետք է անձանց առողջությունը ապահովի և փրկի անձանց մահվանից, ինչի պատգամավորները չեն պատվաստվում, ինչի մարդու իրավունքների պաշտպանը չի պատվաստվում, ինչի կառավարության անդամները գնում են ասում են, այ տեսեք, պատվաստվեցինք, եկեք տանենք այդ պատվաստված նախարարին ստուգման, տեսեք պատվաստվել է, թե չէ։ Նախարարի մայրը հրապարակեցին, որ պատվաստված լինելով հանդերձ հիվանդացել էր, չգիտեմ ինչ խնդիրներ էր ունեցել։ Եթե այդ կենարար նյութը ձեր մարմնում առկա էր, ինչից եք վախենում։ Մեր Զորաբյանը, նախկին պալատի նախագահ, ուղիղ հարցրեց նախարարին, եթե պատվաստված եք, ինչ եք դիմակ կրում։ Այդպես էլ տարաբնույթ պատասխաններ տվեց, սակայն հարցին ուղիղ չպատասխանեց։ Այսինքն այս կառավարությունը այնքան ապաշնոր է իր բոլոր նախարարներով ու հերթական շարքով եկող փոխնախարարներով ու պատասխանատուներով, որ իրենք իրենց քայլերի պատասխանները չունեն։ Իրենք ընդամենը ստացել են համաշխարհային միջազգային կառույցներից, առողջապահության կառույցներից հրահանգ, ստացել են իմ կարծիքով համապատասխան ֆինանսավորում, իրենց ազգաբնակչության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին առողջությանը վնաս պատճառելու և այդ վնասի համար չհատուցելու, այսինքն անձանց ուղղակիորեն ենթարկվում են փորձաքննության և հատուցում չեն տրամադրում։ Դրա համար էլ իրենք պարբերաբար հերքելու են, որ պատվաստումից է վնասը հասցվել առողջությանը, մահացության դեպքերը հերքելու են, որ պատվաստումից է եղել, և այսպես հերքելով իրենք հարստանալու են ժողովուրդը և աղքատանալու է և հիվանդանալու, և իհարկե չեն բացառում, որ մահացության դեպքերն էլ հենց պատվաստումից հետո կշատանան։ Ականատես ենք լինում, որ արդեն այս պատվաստումներից հետո նաև հիվանդացությունների և մահացությունների թիվն է աճել, ես երեկ եմ նորություններով լսել թվերը, և սրա պատասխանը ով է տալու, բնականաբար այս կառավարությունը ինչպես մի հատ դիմակ է քաշելու դեմքին, ասի, վայ, մենք մեղավոր չենք, այդպիսի բան չկա, ընդամենը հրճակագրային հերքելու է և որևէ պատասխանատվություն չի կրելու որևէ բանի համար։ Շատ շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Հիշեցնեմ, որ ՄեդՄեդիայի տաղավարում հյուրընկալել էինք փաստաբան Սուսաննա Սարգսյանին։